Վանաձորցի ազատ ոչ իմ շամարտիկ վաստակավոր մարզիչ Ժորա Հովանիսյանը 14-րդ անգամ դարձել է աշխարհի չեմպիոն, վերջինս շարունակում է ստանալ շնորհավորանքներ ամենատարբեր ոլորտների ներկայացուցիչներից։ Մարզը սպորտային հաջողություններ է ունեցել նաև Հայաստանի սահմաններից ներս Ծաղկաձորից, լորեցի աշմանդամություն ունեցող մարզիկները վերադարձել են մի շարք հաղթանակներով։ Օրվա համայնքի ամրակից համայնքում համայնքապետը չի փոխվել, խնդիրները ևս, ջրամատակարարման խնդիրն այստեղ կրկին օրակարգային է, իսկ վտանգավոր ծառը շարունակում է զարդարել համայնքը ու դա պատասխանատուներին առանձնապես չի անհանգստացնում և տեղի է ունեցել գուգարած թեմի երիտասարդական կազմակերպության խորհրդի ժողով։ Եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես նախորդվա համայնքի մասին, այստեղ համայնքապետը չի փոխվել, խնդիրները ևս, ջրամատակարարման խնդիրը կրկին օրակարգային է, իսկ վտանգավոր ծառը շարունակում է զարդարել համայնքը ու դա պատասխանատուներին առանձնապես չի անհանգստացնում։ Գյուղապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի ամրագից համայնքում խնդիրներ կան, սակայն համայնքի ղեկավարի խոսքով դրանք լուծելի են։ Հատկանշական է, որ անկախ համայնքապետի պնդումներից այդ լուծելի խնդիրներից շատերը դեռևս լուծում չեն ստացել։ Գյուղն ունի մասնակի ջրամատակարարման խնդիր, մասնակի գազամատակարարման հարց ևս, սակայն գյուղապետի պնդմամբ խնդիրները համայնքի իր բյուջեով ի վիճակի է լուծել։ Հարց է առաջանում. Այդ դեպքում ինչու լուծված չեն դրանք։ 565 բնակիչ ունեցող համայնքում չկա մշակույթի տուն, գյուղում չկա փողոցային լուսավորություն, ճանապարհների նորոգման անհրաժեշտություն ևս կա։ Գյուղացին զբաղվում անասնապահությամբ, հողագործությամբ և արտագնա աշխատանքով։ Համայնքում տնտեսությունների թիվը 200 է։ Բոլոր դեպքերում առաջի գլխավոր խնդիրը, ասենք, այն գյուղի կեսի ջրամատակարարման խնդիրն է, որ միշտ այդ հարցը բարձրացրել ենք, մանենք է, կախված Լոռու ջերմուխ ծրագրերից, որ ասենք ինչքան շուտ իրականան, այդ իրանք կարողանան իրանց գործերն անեն, ինչքան շուտ ջուր կունենանք։ Հա, դե ջրամատակարարման հարցն ենք համարում, ասենք, որտեղ ասենք բնակիչ ա, վերևի միան ասենք ժողովուրդը տեսնում ա, ներքևի ժողովուրդը շուրջօրյա ջուր ունի, ինքը չունի, այսինքն այդ խնդիրն ա։ Դե ճանապարհները որոշակի ունենք, անցած տարի ես իմ հաշվին մի փոքր վերանորոգում արեցի, ասենք, և գյուղի բնակիչներն էլ իրանք էլ օգնեցին, իրանք տեխնիկան տրամադրեցին, ես էլ իսկ վառելիք տրամադրեցի, դեցինք մի փոքր այդ խճով դզեցինք։ Ինչ մանարինք, բայց դե խնդիր ունենք այդ ճանապարհների։ Նշենք նաև, որ համայնքում ոչ պակաս կարևոր խնդիրը Վանաձոր Ստեփանավան միջպետական ճանապարհի ամրակից գյուղի հատվածում գտնվող չորացած ծառը, որը ուժեղ քամիների դեպքում կարող է տապալվել և ունենալ անդառնալի հետևանքներ։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը բազմիցս ահազանգել է, սակայն համայնքապետարանը քայլեր չի ձեռնարկում հարցին լուծում տալու համար։ Ծառը շարունակում է չորանալ։ Մնում է մտածել, որ դա համայնքի խորհրդանիշն է և ձեռք տալ չի կարելի։ Անի Հարությունյան, մոլորակ։ Վանաձորցի ազատ ոչ իմ շամարտիկ վաստակավոր մարզիչ Ժորա Հովանիսյանը 14-րդ անգամ դարձել է աշխարհի չեմպիոն, վերջինս շարունակում է ստանալ շնորհավորանքներ ամենատարբեր ոլորտների ներկայացուցիչներից։ Վաչե Մատինյանն է մանրամասնում։ 14-րդ անգամ աշխարհի չեմպիոն է դարձել 54-ամյա Ժորա Հովանիսյանը։ Հունաստանի մայրաքաղաք Աթենքում ավարտվել է ազատ ոչին բշամարտի վետերանների աշխարհի առաջնությունը, որին մասնակցած Հայաստանի հավաքականը, ինչպես միշտ, պատվով է հանդես եկել։ Ժորա Հովանիսյանը մրցումների մեկնելուց առաջ հարցազրույց է տվել մոլորակին։ Վերջինիս խոսքով հաղթանակի գրավականը նվիրումն է. Որ չեմպիոն եմ դարձել, չէ, դա չի նշանակում, որ ինչ-որ մեդալ այնտեղ գցած է, պետք է գնան վերցնեմ։ Դրա համար պետք է քրդինք թափեմ, պետք է լրիվ նվիրվեմ այդ գոտեմարտեին, որ կարողանամ ես այնտեղ հաղթող դարձնել, թե չէ հենց չեմ կարող։ Աշխարհի բազմակի չեմպիոնը շարունակում է շնորհավորանքներ ստանալ ինչպես ոլորտի, այնպես էլ քաղաքային իշխանությունների ներկայացուցիչների կողմից։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը իր ուղերձում մասնավորապես նշել է. ուրախությամբ տեղեկացավ, որ 3 հոկտեմբերի 14-ին Հունաստանի մայրաքաղաք Աթենքում կայացած ազատ ոչ իմ բշամարտի վետերանների աշխարհի առաջնությունում վանաձորցի ինբիշ 54-ամյա Ժորա Հովանիսյանը հաղթանակով է ավարտել եզրափակիչ գոտեմարտը և 14-րդ անգամ հրճակվել է աշխարհի բացարձակ չեմպիոն։ Ի սրտե շնորհավորում
ընդունում է մեր մարզիկին եւ վաստակաշատ մարզիչին, մաղթելով նորանոր հաջողություններ մեր բերման ավարտը։ Վետերան մարզիկը կարևորելով աշխարհի առաջնության անցկացումը նշել է, որ մարզիկը պետք է ամբողջ կյանքում զբաղվի սպորտով եւ առաջնությունը տալիս է այդ հնարավորությունը։ Նշենք նաեւ, որ վաստակավոր մարզիչ Ջորա Հովանեսյանը շարունակում է աշխատել Վանաձորում եւ մարզել եկող սերունդներին, որոնք ի դեպ եւս աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոններ են։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, տեղի է ունեցել Գուգարաց թեմի երիտասարդական կազմակերպության խորհրդի ժողով, մանրամասները Գուգարաց թեմի տրամադրած տեսանյութում են։ Օրերսօրնությամբ Գուգարաց թեմի առաջնորդ Տեր Սեպո Արքեպիսկոպոս Շուլջանի կայացավ թեմի երիտասարդական կազմակերպության խորհրդի ժողովը։ Կազմակերպության խորհրդի կազմում են թեմի 13 եկեղեցասեր երիտասարդած միությունների ներկայացուցիչները։ Երիտասարդները ստացան թեմակալ առաջնորդի օրհնությունը, լսեցին նրա հորդորները եւ հայկական խրատը կապված իրենց գործունեության եկեղեցուն բերած ծառայության վերաբերյալ։ Երիտասարդները հավաքը սկսեցին տերունական աղոթքով, որից հետո անցան օրակարգով նախատեսված քննարկումներին։ Ամփոփելով անցնող երկու ամիսների համաթեմական եւ եկեղեցասեր երիտասարդ միություններից ներս իրականացված ծրագրերը վերջիններս անդրադարձան գործունեության ընթացքում առաջացած դժվարություններին, քննարկեցին եւ ծրագրեցին մինչեւ տարեվերջ իրականացվելիք համաթեմական եւ ներթեմական ծրագրերը, այդ թվում համաթեմական ուխտագնացության ձեռք մեկնիր բարեգործական ծրագրի եւ սրբազան հոր հետ թեմի եկեղեցասեր բոլոր միությունների անդամների տարեվերջյան հանդիպման հարցերը։ Հավարժ ժողովի երիտասարդները Սուրբ Սարգիս եկեղեցում աղոթ բարձրացրեցին առաստված իրենց առաջկա ծառայության, ուղիղ ընթացքի եւ ձեռնարկած գործերի հաջողության համար։ Դիվան Գուգարաց թեմ։ Շարունակում ենք խոսել Լոռու մարզի սպորտային հաջողությունների մասին, այս անգամ Հայաստանի սահմաններից ներս Ծաղկաձորից Լոռեցի հաշմանդամություն ունեցող մարզիկները վերադարձել են մի շարք հաղթանակներով, առավել հանգամանալից տեսանյութում։ Հոկտեմբերի 8-ից 11-ը Ծաղկաձոր քաղաքում անցկացվեց Հայաստանի նախագահի մրցանակի համար հաշմանդամություն ունեցող լավագույն մարզիկ մրցույթը։ Մրցույթին մասնակցում էին լսողական, տեսողական եւ հնաշարժողական խնդիր ունեցող 165 հաշմանդամություն ունեցող անհանրապետության 10 մարզերից եւ Երևանից։ Մասնակիցները միմյանց հետ մրցեցին շաշկի, շախմատ, սեղանի թենիս, դարս, լող 50 մետր եւ բասկետբոլ մարզաձևերում։ Լոռու մարզի պատվիրակությունը գլխավորում է Լոռու մարզպետարանի մշակույթի եւ սպորտի բաժնի պետ Արամ Ռայվազյանը եւ նույն բաժնի առաջատար մասնագետ Ռուբեն Մխիթարյանը։ Լոռեցի մարզիկները գերազանց մասնակցություն ունեցան մրցումներին։ Տղաների շախմատի մրցույթում առաջին տեղը գրավեց Սարգիս Աթաբեկյանը, շաշկի մարզաձևում առաջին տեղը գրավեց Աշոտ Ալավերդյանը, աղջիկների շաշկու մրցաշարում առաջին տեղը գրավեց Անուշ Ասլանյանը, իսկ լողի մրցույթում երրորդ տեղը գրավեց Շահանե Սահակյանը։ Ընդհանուր թիմային հաշվով առաջատարը Երևանի թիմն էր, երկրորդ տեղում Լոռու մարզի, իսկ երրորդ տեղում Գեղարքունիքի մարզի թիմերն էին։ Նման սպորտային միջոցառումները առաջին հերթին մեծ նշանակություն ունեն հենց հաշմանդամություն ունեցող անձանց համար, քանի որ այդտեղ դու զգում ես, որ լիարժեք անդամ ես, այսինքն այստեղ չկա այն կարծրատիպը, որ հենց ասում են հաշմանդամություն ունեցող անձիկ եւ սպորտ, դրանք տարբեր, այսպես ասած, հասկացություններ են, այս պարագայում այդ կարծրատիպը կարելի է ասել կոտրվում է։ Նման եղանակով դու նույնպես կարող ես ապացուցել, որ կարող ես մեծ հաջողությունների հասնես, հենց ինչու՞ չէ սպորտի բնագավառում։ Ես Շահանե Սահակյանն եմ, ծնվել եմ Վանաձորում, արդեն 2 տարի է հաճախում եմ լողի, դժվար էր, հուսվում էի, բայց հավաքվեցի եւ կարողացա։ Ես շարունակելու եմ մարզվել, մյուս տարի եւս ցանկանում եմ մասնակցել այդ մրցույթին եւ հուսով եմ, որ մյուս տարի Լոռվա մարզը կգրավի առաջին տեղը։ Հաղթողներին ու մասնակիցներին մրցանակներ է հանձնել Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը։ Նա մարզիկներին պարգեւատրել է Հայաստանի նախագահի վկայագրերով եւ դրամական մրցանակներով, նախարարության հավաստագրերով, իսկ թիմային հաշվով առաջինից երրորդ տեղերը գրաված թիմերին գավաթներով։ Վերջում Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարը մասնակիցներին հորդորեց լինել ակտիվ, զբաղվել սպորտով, կոփել մարմինը եւ իրենց օրինակով հասարակության միուս շերտերի ներկայացուցիչներին քարոզել առողջ ապրելակերպ։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկություններ սպասեք կարճատև դաթարից հետո Անի Մարուկյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարիք ցտեսություն։
Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ կարող է համարվել այն սրահը, որ ունի նախ բարձակար և որակյալ ապրանք, երկրորդ մեծ և բազմազան տեսականի և վերջապես ապարիկը ձևակերպվում է տեղում և ունի ցածր գներ։ Եվ իհարկե այս բոլոր պայմաններին համապատասխանում է Տեխնոլայն խանութ սրահը։ Դուք համաձայն եք այս ամենի հետ։ Այո։ Այս դեպքում ո՞րն է լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ սրահը Վանաձորում։ Տեխնոլայն, միշտ ճիշտ ընտրություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, նաև տեխնոլայն խանութ սրահը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 17-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 13 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը 5 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին սպասվում է 8 ցերեկը կբարձրանա մինչև 12 աստիճան։ Սպիտակում գիշերը 7 ցերեկը մինչև 14 Ստեփանավանում գիշերային ժամերին կանխատեսվում է 6 ցերեկը մինչև 11, Վանաձորում գիշերը սպասվում է 9 ցերեկը մինչև 16 և մայրաքաղաքում գիշերը 9 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Հոկտեմբերի 17-ին արևելյան շրջաններում սպասվում է անձրև, 18-ից 21-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 17-ին արևելյան շրջաններում կնվազի 5-ից 7 աստիճանով, 18-ից 29 աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճան, արևելյան շրջաններում 9-ից 11 աստիճանով։ Այժմ եղանակային լուրաշխարհից։ Բոլիվիայի հարավարևմուտքում Պուտոսի դեպարտամենտում 5 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել։ ԱՄՆ-ի երկնաբանական ծառայության տեղեկություններով ստորգետնյա ցնցման էպիկենտրոնը եղել է Ունուի քաղաքից 53 կիլոմետր հյուսիս 235.9 կիլոմետր խորության վրա։ Զոհերի եւ ավերածությունների մասին տեղեկություններ չկան։ Այսօր այսքանը, ես ձեզ մաղթում եմ արևային բարձր տրամադրություն։ Ցտեսություն։ Thank you.